Շիրագործված ներուժը նման է սերմիր, որը երբեք չի բողբոջում, ընդլայնման հնարավորություն, որը երբեք չի օգտագործվում կամ հասունանում, բայց երբ այն ստանում է լավ աջակցություն եւ սնուցում, այդ ներուժը դառնում է աճի հիմքը։ Սա հատկապես վերաբերում է առևտրին, եւ դա է պատճառը, որ մենք օգտվում ենք այս ներուժն ի հայտ բերել արևելյան գործընկերության երկրներում։ Դուք փոքր կամ միջին բիզնես եք, որը ցանկանում է ամրապնդել իր ներկայությունը տարածաշրջանային շուկայում, կամ գուցե դուք ցանկանում եք գտնել աճող հնարավորություններ ԵՄ-ի ներսում։ Եկեք դիտարկենք Հայաստանում Կերասի փոքր արտադրողի մի օրինակ, որը ցանկանում է ընդլայնել իր արտահանումը։ EAP Trade Help Desk-ի միջոցով նա կարող է ուսումնասիրել տարբեր հնարավորություններ, ստուգել բոլոր անհրաժեշտ պահանջներն ու ընթացակարգերը եւ բացահայտել պոտենցիալ գործընկերներին։ Նա հեշտությամբ կկարողանա մուտք գործել նոր շուկաներ եւ օգտվել այդ աճի ներուժից։ Դեռ տատանվում եք։ Միանալով հարթակին դուք նաև կկարողանաք անհատականացված խորհրդատվություն ստանալ առևտրի փորձագետների ցանցից եւ բիզնեսին աջակցող կազմակերպություններից, օգնելու բիզնեսի զարգացմանը։ Բացահայտեք շուկայի նոր հնարավորությունները EAP Trade Help Desk-ի միջոցով։ EAP Trade Help Desk. Ձեր տարածաշրջանի ներուժը ձեր ձեռքերում է։ Այցելեք eap.tradehelpdesk.org։